Սունկ։ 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 Մեծ սունկ։ Սունկ։ Սպասեք։ Այսքանը ոնց սպասեք։ Վաու։ Այս 10 կյանք ա տալի միանգամից։ Այ, այ։ Փուֆ։ Էս ինչ հոտ ա գալի։ Ուր ա։ Հա, ինչքան մենք հավաքեցինք սունկ վերջնական։ Զուգված զարդարած գնում են սունկ հավաքելու, Աննա։ Գելերն ու աղվեսները կփախցնեն։ Բա ոնց են գնում սունկ հավաքելու։ Սովորական, որ գոնե կովը փախցնի։ Սապոգներս կայ, որը հագնում եմ, որ բլոժներ չմտնեն ոտերիս մեջ։ Այս ինչ ստիլնի սապոգներ են, իսկական շոկի համար է, բուրդը մեջի կոսկի։ Այսինքն ready to go սապոգներն ա, ստեղ միշտ էս եմ հագնում, հենց դուրս եմ գալիս։ Մատանիներդ արևն է վկա։ Սունկ հավաքելուդ մատանի է դնում։ Հա, ինչ ա Ձեռնոցի եղել։ տակից Ոնց որ ընտիր սունկը կերևա։ նեղանալու ա, չաճի, որ տենա մատանիներով։ Կնեղանա, հետ կմտնի։ Առավոտ 7:30 շուտ լավ էլ պատրաստվել ես, ասենք խոսքի ինձ խես հանել։ Աղբոր, դե գնանք սունկ հավաքելու։ Բա ով էր մեզ նկարելու։ Ինքդ կնկարեր, կա, ու գիտես։ Որտեղ մենք, այնտեղ դու, գնացինք մի բողոքի։ Դատարկ ձեռով չեն գնում, հետն ես վերցնում ենք երկու հատ տոպրակ, դանակ, որ հեշտ լինի կտրելը, ու ես ձեռնոցներ եմ վերցնում, Ինչի՞։ որ մատանես ու եղունգներս չփչանանք։ Արի եղունգներդ էլ հանենք, թողենք տունը։ Հակաարևայրույքի կրեմ, որ թևերս չվառվի։ Ու մոծակները չկծեն։ Չնայած դժվար է էսի պաշտպանի մոծակներից, բայց գոնե արևից կպաշտպանի։ Լավ անեմ, որ հանկարծ Հերիք հա գյորմամիշ չես, մի քիչ ինձ ու քո աղբորը թող։ Սկզբից ինձ կանեմ, հետո ինչքանը կմնա, նոր դուք կանեք։ Իմ թևերը ավելի նուրբ ա ու կարևոր ավելի։ Իմ հետևորդները որ վառվի, կանհանգստանան, իսկ քո համար ով ա անհանգստանալու, ոչ։ Աղբերդ։ Ինչ կա իմ պայուսակի մեջ սունկ հավաքելուց։ Ինչ եմ ես հետս տանում։ Ուրեմն, իհարկե, հակաարևայրուքի կրեմ, աղի ձողիկ, քաղցր ձողիկ, քուքիներ, Կտանես, բա չես տանի։ Բալես, վերցրու, ինչ ուզում ես, վերցրու կեր վերցրու մեջից։ կեր, սրտիկը։ Այդ տոպրակը վերցրու գնա, բալես։ Աննան պետք չի էդ։ Հա, ձողիկ, մի հատ բանան, մենակ իմ համար, որ տոնուսը ստեղ լինի, մեկ էլ կարոն, մակալոն, մակարոն։ Ան, այս երեխուս ձմեռային սապոգներ դու ես հագցրել։ Քո հետքերով ես գնացել, վախեցել ես մրս։ Այդ մակարոնը խես վերցնում։ Կեփենք կուտենք, հո սոված չենք մնալու։ Կրակ կանենք, Ում ես վառելու կրակ անես։ կրակ կանենք կուտենք։ Ուզում ես ուտես։ Ան։ Նայ, հələ նայ։ Խեղճ երեխուն սոված ես պահում։ Ասենք դու Չոր հում մակարոն մակարոնով։ ուտում ես, երեխուս էլ ես հում մակարոն տալիս։ Դու այնքան սոված ես պահի, որ երեխան չոր մակարոն ա ուտում։ Արևս կեր, կեր, Լիլի, մամա քիչ նայ չկերակրու։ հոր քուրիդ բալես։ Լիլի, տուփը վերցրես, ուր ես գնում, բալես տոպրակը մակարոնի։ Տուր Աննան սոված ա, Արևս, թող ուտի։ ես կգնամ սունկ կհավաքեմ, կբերեմ ձվածեղ կանեմ, դու կուտես։ Թե չէ մերդ քեզ չի կերակրում։ Չես ամաչում, հələ երեխուն է սոված։ Ասենք որ մի նորմալ հորքուրն ա, Որ մի նորմալ մերն ա, հում թողում երեխան։ Մակարոնը բացում, տալի ձեռը, որ մի նորմալ հորքուրն ա տենց անում։ Ան սպագետի կտամ տեղը հում։ Ան։ Հələ նայես։ Մակարոնը խմում ա, հում սպագետի ա տալի, ձեռից վերց։ Սպագետի կուզես, Լիլի, բարակ տուր ա մամային, գոնե։ բալես, տուր։ Լիլի, տուր, բալես։ Հորքուրի մի լսի, հորքուրը լավ բան չի Ես քեզ սովորացրել սունկ քեզ։ կբերեմ այսօր։ Էդի տուր, ես քեզ սունկ կբերեմ։ Սունկ կբերեմ, սնկով ձվածեղ կանեմ, կուտես։ Աննա, արածը դուրդ գալիս է, Աննա։ Ես չգիտեմ, որ երեխան սոված է, հում Երեխան սոված չի, հում մակարոն չեն տալի երեխուն։ Լիլի, տուր, տուր Արի ձողիկ տամ քեզ։ Եվ իհարկե թերմոսով սառը ջուր եմ վերցնում Կանիստր հետս։ չկար, էդի վերցներ։ Փոքր չէ՞ այդ բաժակ։ Բայց որ ծարավ ես, քեզ չեմ տա։ Սենց Որ տնես չէիր ձեռ ես տա։ առնում չափսին։ Մեկը չէիր տալու։ Բայց ծանր է, էսի կհոգնեմ, կպահես դու կեսից։ Բա ոնց։ Դիր մեջքից սաղ տանեմ։ Ուզում ես դու էլ նստի մեջքից տանեմ։ տանես։ Բա ո՞նց։ Դի, բա չգիտես։ իհա, Իհա, սենց անի։ լրիվ։ Շոկից մեռա արդեն սապոգները։ Դե ամառային է սապոգներ, պրոստը, չգիտեմ ոնց խես շոկում ես։ Ամառային բրդով սապոգների մեջ դու վրոդի պետքա չշոկես։ Սենց ապահով է բլոճներից, օձերից, բոթասով ես չեմ վստահում բոթասներին։ Դե մաժուս գալիս ես սունկ հավաքելու։ Մաժիս գործ չունես։ Գնա։ Կտանի թունավոր սունկի դեմ, Մաժուս կտա կասի կեր։ Մաժուս գալիս ես մեր հետ գնանք սունկ հավաքենք, հա։ Հլինակ ինձ սինա մաժուզը։ Արի։ Տեսար ինձ ա նայում։ Այսօրվա մեր տրանսպորտային միջոցը էս ա լինելու։ Մի փոքր հատված կգնանք կվադրով, հետո այնտեղից արդեն հիմնական ոտով կգնանք, էլի։ Բայց մի րոպե։ Ստեղ հազիվ երկու հոգի է տեղավորելու, բա երրորդը որտե՞ղ է Հա, նստելու։ ճիշտ է, երկու հոգի է տեղավորվելու։ Դու հետևից վազելով կգաս։ Ի, ոնց վազելով գամ։ Տենց։ Բա ինչ էիր մտածում։ Դու ստեղ կնստես։ Ես հարմար կնստեմ, աղբերս է կքշի։ Հեսա լավ, ստե տեղ կա, ստե կնստես։ Մաքուր ա, նայ։ Լավ տեղավորվեցիր, հա, ոնց որ։ Oh no, երեխաս էլ ասում, oh no։ Մայրիկի համար անհանգստանում ա, որ այստեղ պետքա տեղավորվի։ Ոտա մինչև աղբերս գա։ Ասա խոդի չի Դու չես կարում խոտ տաս։ Սկսենք կտեղից, դու կարում ես խոտ Իհարկե տաս։ կարում եմ։ Նայեմ, ուրա։ Տենց։ Փաստորեն կարում ես, հա։ Կասկածում էի։ Հա։ Մի քիչ։ Սա քեզ տամ եմ կորցնեմ սարերում։ Ես գիտեմ։ Սպասեք, բայց հիմա որտեղ եմ նստելու։ Դու մեր հետևից վազելով կգաս։ Բայց ես պետքա ստե նստեի։ Տեղ չկա։ Ոտով արի դու։ Սպասեք։ Այսքանը ոնց վազեմ, կանգնեք։ Լավ, կանգնի, մեղք ա, մեղք ա։ Լավ, լավ, մեկը մեզ պետք է նկարի։ Առանց ինձ գնում եք։ Մենք դաշտերում, սարերում գնում ենք հիմնական այն մասը, որտեղ որ արդեն իսկ գոնե 1-2 անգամ տեսել ենք սունկ, որովհետև սունկը համարյա նույն տեղն է միշտ աճում, կամ էլ բացահայտենք նոր տեղերը։ Մի խոսքով արդեն ման գալով գնում ենք նայելով։ Ես բնության գրկում նենց եմ սիրում լինել, հələ էս ծաղիկները խնդրում եմ, մի հատ էս սիրունությունը նայեք դուք։ Մողեսը, հələ, նայ դու ես։ Ես գիտեի քո բանն ա, կորած քուրն ա։ Չէ, չէ, քոնն ա, քոնն ա, քո։ Ես քուր չունեմ։ Ես էլ չունեմ։ Դրա համար ասացի կորած։ Աղբորս կնիկն ա դրա համար։ Կյանք ինձ բան ա Գիտեք, ասում, բռնենք, տանենք, պահենք։ Արի քրոջը թողենք ես դաշտերում գնանք, էլի Գնանք կյանքերս կերավ։ փախնի։ Կգա՞ս մոտիկ։ Փախավ։ Ապրես, սիրուն կադր էի բռնել։ Իրական նենց ուրախ եմ, որ գնում ենք սունկ հավաքելու, սիրում եմ սունկ հավաքել, մենք հաճախ էլ գնում ենք գարնանը, ամռանը, սեզոնի ժամանակ։ Աղբորս հետ ենք միշտ գնում, ինքն էլ հենց ինձ սովորացրել է սունկ հավաքելու, ես հիմնական ուտելու, չուտելու թունավոր սնկերը իրարից տարբերում եմ։ Այտենց, մի խոսքով հիմա հավեսով ձեզ մեզ հետ տանում ենք այսօր մեր սնկային արկածներին։ Կամաց ցեխի մեջ չընկնես։ Մտնում էի Գնում էիր մեջը։ լողանայիր, վաղուց չէիր լողացել։ Բացի բլոժներից, այստեղ լիքը թրթուռներ կան։ Սպասեք, ես ձեզ ցույց տամ, ինչ եմ ես սապոգ հագնում։ Ես հիմա ձեզ կապացուցեմ, որ ավելի լավ է շոքեմ, քան բոթասով կպնեմ, հեսա ցույց տամ ում։ Այ իրանց։ Մտնում էի մեջը։ Թրթուռները։ Մտնում էի մեջը։ Պետք է մտնեիր բա։ Արի քեզ մտցնենք։ Այդ դրա համար եմ ես։ Պարում Մեկը է։ համոզվեցիք, որ սապոգ հագնելը ճիշտ էր։ Սա նայ, թոթոլ թրթուր։ Նայ ինչ մեծ է։ Եկամ իրանք սիրուն են, cute են մի տեսակ, բայց մեկը որ կպնեն, կլինի։ Վայ, սուն, գտա, գտա։ Մի արա այդ թունավորը։ Ինքը սնկերը լավ գիտի։ Բայց սպիտակ սունկ է։ Շամպինյոն չի։ Սա սպիտակ սունկ է։ Չէ, Բա ի՞նչ է։ ինքը պոչ չունի։ Իրան ուտում են Լավ, մենակ թարմ ժամանակ։ Լավ, հետ դնեմ տեղը։ Հետ կպցրա։ Բայց այս մասերը կոնկրետ առաջի անգամ ենք լինում, հուսով եմ չենք կորի։ Այ հեսա սունկ, սպիտակ, պոչով։ Ուտում են? Ահա։ Ինչ լավ է, ինչ սիրուն ա հələ։ Ինչ է սրա անունը, էսի շամպինյոն չի, բայց էլի։ Այ, այստեղ իմ սիրած սնկից կա ապյատը, սալատները շատ համով ա լինում։ Այս ձևի ա։ Էլի ինչ սիրուն ա։ Հեսա սրանք կհավաքեմ։ Պոչերը պոկում եմ, որովհետև մի քիչ դախուկ ա պոչերը։ Մնացածը հեսա կհավաքեմ։ Իրանք սենց իրար կողք-կողք շատ-շատ լինում։ Մեղուն նայի, աշխատում ա, որ քո համար գնա մեղր սարքի։ Գա քո համար ա սարքում դու։ Իմ համար էլ ա սարքում, ես սիրում եմ մեղր։ Տեսար, այնքան ասիր թռավ գնաց։ Հələ նայեք։ Մեծ, մեծ սնկեր է, մեծ։ Սպասի բացեմ, որ երևա։ Օ, օ, ինչ էր ծոկեց։ Ես։ Օպա։ Այս քարի մոտերը կարող է իրոք օձեր ելնեն։ Այդ դրա համար ես սապոգներս նախօրոք հագել եմ։ Իսկ օպերատորս բոթասներով ա։ Դու գիտեիր ինձ ուր ես բերում, ասացիր բոթաս հագի, քեզ սապոգ պետք չի։ Այս քարերը կարելի է հավաքել ու տուն կառուցել։ Մի հատ ստեղ, մի հատ ինձ սենց նկարի։ Սասունցի Դավիթ Հա։ բանը։ Կանգնի քեզ ֆոտո անեմ Սասունցի Դավիթ։ Բա ձինուրը։ Չիչիկ, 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 չիչիկ։ Արի, արի, քեզ կօգնեմ, արի։ Բայց ես քեզ վստահ եմ, թե Դու ինձ չէ։ չքաշես։ Բայց ես, հա, բայց ես քեզ չեմ քաշի, դու ինձ չշպրտես քեզից։ Քաշես։ Այ, այ։ Օպերատորս թողեցի այդ քարերի մեջ, ես գնացի, արդեն ես պետք է նկարեմ։ Օգնեցի։ Օգնություն։ Ուրա։ Օպերատորին սպասեք։ Սունկ։ Սունկ։ Նայեք ինչ սիրուն մեծ։ Օ, այս ինչ մեծ է։ Մարիո մեջի սնկերն է։ Պասեք, ես դանակով պետք է պոկեմ։ Այդ շամպինյոններ ա ոնց որ։ Հո։ Հո։ Մի հատ Շատ նայ լավն թազա ա։ է, բայց Հա, մեջը։ Թազա է։ Ուսը։ Դու քիչ ես հավաքում, դու կրել է։ Այս Հավաքի, դու շատ այս հավաքի։ փչացած աչքիս։ Չէ։ Նորմալ է։ Այս Դե մասը։ պրոստը հող է։ Մյուսը։ Նոր սնկեր են։ Հո, շատ լավն է։ Նույնսը դες Բայց մեջը։ ծակերը, Չէ, բլոջը։ դրանք բլոջ չեն։ Ու այս ինչքան շատ կա, սնկերի գործարան ենք դուրս եկել։ Գտել ենք սնկերի գործարանը։ Հեսա ստեղ էլ կա։ Տենանք ով ավելի շատ կհավաքի։ Այ ինքը ոնց ցրեց վերցնի։ Մեծը։ Շամպինյոններ են։ Այս սունկը չտրորես, Աննա։ Վայ։ Սունկ։ Սունկ։ Բայց իմ պատկերացմամբ սնկերը պետք է լինեին սպիտակ վրեն, չէ, կարմիր վրեն սպիտակ կետիկներ։ Մարիոյի սնկերը։ Տենց սնկեր էլ կա, մոխամորներն են։ Հա, ուտելու է, բայց Շատ, քո համար հա։ Հա, խոնավություն ա քաշը, քեզնից ախպերս ամուսնացել ա, նախ նորմալ մարդ է։ Բարի, իմ ասում ա, քո քո համար հա։ Ստեղ կոֆեն որտեղ են պատվիրում։ Կա իմանաս։ Կոֆե չես վերցրել հետը։ Իր ինտելեկտը։ Հեսա կասեմ հովիվները կդնեն կոֆե։ Հովիվները կասեմ հատուկ քո համար էսպրեսո կպատրաստեն։ Բայց ես էսպրեսո չեմ խմում, ես մաչա եմ խմում։ Մաչա կպատրաստեն, ոչխարներ մաչայից մաչա կպատրաստեն։ Դե չգիտեի, որ է տեսակելու։ Մասուրի ծաղիկները նենց սիրուն է, նայեք։ Ես նույնիսկ բնության մեջ խոտերն եմ տարբերում, բույսերն եմ տարբերում, ինձ ասում են սունկը։ Սունկը ի՞նչ ա, որ ես չտարբերեմ։ Սունկը դա ի՞նչ ա, որ ես չտարբերեմ։ Ես նույնիսկ խոտաբույսերը գիտեմ։ Հեսա սունկեր լիքը։ Ուտելու չեն։ Սունկեր։ Մասնագիտությունս փոխում եմ։ Սունկի մասնագիտությունը իմը չէ։ Բայց էս ինչ լավ սունկեր ենք բռնեցել հեսա։ Այս ի՞նչ ա։ Քար։ Քարը սնկից չի տարբերում։ Այդ ջուր ա, կտաս խմեմ։ Կտամ, բայց եթե խոսք տաս, որ կնգատ կթողես ստեղ։ Հաստատ։ Let's go։ Ես գնացի։ Ջուրը թողում է աղվեսներին։ Խելքը տունը մոռանալ։ Գլուխը տանը մոռանալ։ Ինչ ես անում այդ, արի։ Չնայած ես բնությունը այդքան սիրում եմ, բայց ալերգիա ունեմ։ Միակ մինուսը շատ շոկ է։ Գաղտնիք բացեմ ան։ Բնությունը քեզ չի սիրում։ No! Նենց եմ սիրում սենց կորած վայրեր, որ կարող է ինչ-որ գանձեր գտնենք։ Կամ գելերը գան մեզ ուտեն։ Այս դաշտի գանձը դու ես, Աննա։ Հավատաց։ Ինձ էլ կտաս մի քիչ խմեմ։ Այ, չկա։ Вообще ջուր չկա։ Նայ, չկա, մեջը մի քիչ է մնացել, ես այդ հետ դարձի ճանապարհին կխմեմ։ Վերցներ քո համար ջուր։ Էգոիստ։ Խի պետք է ես իմ ջուրը քեզ տամ։ Ես քեզ իմ վերջի ջուրն եմ տալիս, անձրոցիկս եմ տալիս։ Բոլոր նրանց համար, ովքեր մտածում են, իմ հարսիկին չեմ սիրում, ես շատ եմ սիրում իմ հարսիկին։ Անես ջրից խմի, մի կում։ Մի կում, ավել չանես Շնորհակալություն պրոստը։ ձեր այդ գերազանցություն ողորմության համար։ Ահ, ես շատ բարի եմ։ Օ, դու չտես նորմալ խմի։ Չէ, չտես չեմ։ Գալիս ես։ Գալիս եմ։ Մի գորա, միկրոֆոնով ես։ Սպասի, Գնում առանց ինձ սպասի չի էլ օգնում։ Էս ինչ վերաբերմունք ա օպերատորի նկատմամբ։ Որտե դուրս եմ։ Ուրա։ Էլ Աննա մոլա հետ չեմ աշխատելու։ Սունկ։ Ուր էր ինձ թողել։ Փուֆ, էս ինչ հոտ ա գալի։ Փուֆ։ Էս ինչ հոտ ա գալի։ Ֆու, հեն այնտեղ մեկը ը արե։ Փուֆ։ Ուրա, յակ։ Այդ գիտես ինչ է, համար որ ասում բնությունը քեզ չի սիրում։ Փուֆ։ Բայց դե կով չկա։ Որտե՞ղից այդ կակաշկան։ Պարզում ա կա։ Ո՞վ ա մտել ստեղ։ Այս ոտը։ Ասում եմ, էդ ինչ հոտ ա գալի, դու մի ասա, իմ ոտից ա այդ հոտը գալի։ Ասեմ, քեզնից ա, քեզ այսօր հետներս բերել ենք, ինչ ասես եղավ։ Մենք որ գալիս ենք սովորական ժամանակ, սենց բաներ չի լինում։ Ան, ան։ Երբ որ ես ու աղբերդ ենք մենակ գալիս, այնքան սունկ եք հավաքում։ Իսկ մա Հաստատ ես ու աղբերս որ գալիս ենք, ավելի շատ սունկ ենք հավաքում։ Դու եկար, սաղ սնկերը չորացավ, հենց եկար մեր տուն։ Եկա դաշտը չորացրեցի։ Լավ է, սենց մոտիկից կադր արի անեմ, այսեն։ Լավ է։ Լավ եք զգում ձեզ։ Շատ լավ ես նկարում, շատ ձրի օպերատորն էլ էս է, էլի։ Չնայած Բա օպերատորի վրա ղժած։ Նայ, Օպերատորի վրայով ղժած սենց բաց նկարի։ խի ձրի, նայ, ուտում ես, խմում ես, մեր հետ ապրում ես, Ան, շորը հագցնում ենք։ Ան, ստոպ։ Դու ես հիմա մեր հետ ապրում։ Դու եկել ես մտել ես մեր ընտանիք։ Մտել ես իմ ու քո աղբոր ընտանիք, մեր հետ ապրում ես, մենք քեզ պահում ենք, կերակրում ենք, հագցնում ենք, բերում ենք վլոգներդ նկարում ենք։ Քուրիկ ջան, դու ես եկել մեր ընտանիք։ Մեծ սունկ։ Մեծ։ Բացի գամ։ Վաու։ Մեծ սունկ, էսի մի քանի, այս 10 կյանք ա տալի միանգամից։ Էդի կտաս, ես ուտեմ, դու չուտես հանկարծ։ Ոյ, Նայ ինչ արեց, էլի։ սիրուն ա, բայց։ Ինչ է հետաքրքիր է մեջ, սրանց չէի տեսել ես։ Այս կողմը, բայց ուտելու չի։ Ոխ, ոնց եմ սիրում սունկի հոտը։ Դեռ ես հոտ քաշեմ։ Որ վայ։ Ահ, ինչ շատ է գալի։ Հիմնական շատ բաց են, հիմնական փչացած են լինում։ Թե հակառակը մուգ գույն Չէ, է։ դրանք արդեն հասուն սնկերն են։ Կուտես, հարսիկ, ձվաձեղ անեմ։ Նայ ինչ հələ ախորժալ Նու տեսք ունի, հիմնական նայ։ էլ, տես։ Հələ մոտիկից նայ։ Մեծ սիրով։ Հեսա, սրանք Հələ է նայ։ կարաս, տեսնես որ։ Նայ ինչ ախորժելի է։ Սարքի ուտեմ, դու դե սարքի։ Կրակ արա, շուտ արա։ Ինձ թվում է, Ան, դու ամեն դեպքում սնկազգիներից ես, դրա համար ես տենց սիրում իրանց, իրանց մաման ես։ Բայց բոլոր կատակներ մի կողմ, հիմա մենակ աղբերս ա սունկ հավաքում, մենք ոնց որ պրոստը գնում ենք իր հետևից։ Վայ, ուր ա։ Վոու, կորանք։ Ուր ա, Ան։ Անդ։ Անդա։ Այդ կարող է երկուսիս էր բերել ստեղ թողեր գնար, ոչ թե քեզ կամ ինձ։ Աու! Ան։ Անդ։ Աղբերս։ Բրատ։ Ամուսնյակ։ Կարող աղբեր գոռաս, քեզ ձեն չտա, Կարող բայց է դու հենց վրաս։ կարող է դու գոռում ես ամուսնյակ, դրա համար ձեն չի անում։ Ես նոր գոռացի։ Երկուսիսից է գլուխը ազատել է, գնացել է։ Զզվել է մեզանից։ Հաստատ, ինձ էլ ա տենց թվում։ Մնացինք ստեղ արդեն։ Լավ, սունկ ունենք, մի օր յոլա կգնանք, կրակ կանենք։ Ջուրը մի քիչ կա, ես կխմեմ։ Հետո Ես էլ հետո քո համար թրթուռներ կսարքեմ, կուտես, ժայռ կանեմ, կուտես համով համով։ թրթուռի խորում։ Փայտիկի վրա։ Սունկ։ Ան, բայց ինքնուրույն մի հավաքեր, դու всё же լավ չես ճանաչում։ Սպասի, եղբայրդ գա։ Այ մարդ։ Լավ եմ ճանաչում։ Գոնե դրա վրա մի հատ մատիտով գծի, որովհետեւ դու ուտես։ Նշակի։ Նշան անեմ վրեն։ Գրի Ա, նա։ Էլի եմ մենք ասում, կհավաքենք։ վստահ ես, որ ինքնուրույն հավաքում ես։ Ես հավատում եմ իմ ուժերին։ Բայց երեխեք, հիմա այս մի պահը լուրջ եմ ասում, եթե դուք սունկը չեք ճանաչում, ու ինչ որ մեկը չկա ձեզ հետ, ով որ ճանաչում է ու վստահ է, ավելի լավ է ձեռք չտաք, չքաղեք, որովհետև կարա թունավոր լինի, զգույշ եղեք։ Իմ օրինակին մի հետևեք։ Ես կատակ եմ անում, բայց հիմնականում ես գիտեմ սնկերը։ Հաստատ։ Լավ, հա, լավ։ Ինչքանով որ գիտեմ, ինչքան որ չգիտեմ, մեկը ուտելուց էլ, քաղելուց էլ ես եղբորիցս եմ հարցնում։ Իմացեք, եթե չգիտեք, չուտեք։ Անծանոթ բաներ, ամեն ինչ բերանը չեն դնում։ Անծանոթ բաներ չուտեք, ձեռք չտաք։ Բույսերի հետ կապված էլ ասեմ, իմ փորձից եմ ասում, ես քանի որ շատ եմ սիրում ծաղիկները, բնությունը եւ այլն, ինչ տեսնում եմ, հոտ եմ քաշում, ձեռք եմ տալիս, բայց ես վերջերս իմացա, որ կան տեսակներ խոտերի, խոտաբույսերի, որ հենց կպնելուց էլ կամ հոտ քաշելուց կարա, օրինակ, չգիտեմ, սրտի կատված լինի կամ ինչ որ բան թունավորում։ Օրինակ լանդիշները։ Հա, Հայերեն չգիտեմ ոնց է դրա։ լանդիշս էլ չգիտեմ հայերեն ոնց է, բայց ես հենց լանդիշս եմ այսենց հավեսով հոտ էի քաշում։ Հետո պարզվեց, որ ինքը թունավոր բան է արտադրում։ Դրա համար եթե չգիտեք, ավելի լավ է ձեռք չտաք։ Ստեղ։ Վայ, հենա։ Ուրա։ Սո։ Այ չգլորվես։ Սուգ։ Սուգ։ Արի, արի, նայ, արի։ Ինչա։ Արի, արի, տես։ Եկա, սպասի։ Արի շուտ։ Հուսով եմ ինչ որ տարօրինակ բան ցույց չես տալիս։ Պլաստմասից շիշ։ Տենց է գիտեմ։ Այդ դրա համար պետք չի բնությունը աղտոտել, որտեղ այս անտեր պլաստմասները իրանք տենց դարերով մնում են։ Ու ինպես մարդը կարա գա խառնի, մտածի սունկա, հավաքի, տանի տունը, պատրաստի, ուտի։ Հաստատ։ Ճիշտ է, այս աղբը ես չեմ թափել, բայց կապ չունի, սա կվերցնեմ ինձ հետ, կտանեմ, հետո կգցեմ աղբը, որովհետև բնությունը իրոք պետք չի կեղտոտել։ Կատակները մի կողմ, պլաստիկը չի քայքայվում, նույնիսկ տարիների ժամանակի ընթացքում ոչ ծովի, օվկիանոսի մեջ է ինքը քայքայվում, ոչ սենց բնության գրկում։ Դրա համար աշխատեք իրոք բնությունը մի աղտոտեք, նայեք ինչքան սիրուն ու պուպուշ է։ Ուր գնում եք, ձեր հետևից միշտ մաքրեք, այդ շշե տարեք, գցեք աղբը, այդքան դժվար ու բարդ չի։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, դու։ Ինչ բարի ես, Աննա։ Չգիտեի, որ դու տենց հատկություններ ունես քո մեջ։ Ինչ շատ բարի եմ, դու ինձ լավ չես ճանաչում։ Արծիվը, արծիվը, նա արծիվը։ Հա, չեմ տենում, բայց Սիրունա, հենա, հենա։ Վայ, տժիկ ա, տժիկ, տժիկ մժիկ։ Let's go։ Վերերիվ չենք անում։ Վայ, Անլավ կտամ մի հատ կեր։ Ինչ ուտեմ։ Պեչիկ կուտեմ։ Հեսա պեչիկ կուտեմ։ Օպա։ Նյամ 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 նյամ։ Կոֆեն ա պակասում։ Պետք է թերմոսով բերեինք։ Այ որ իմ մասին մի քիչ մտածեիր, ջուր էլ կվերցներ, իմ համար էլ կոֆե կվերցներ։ Կարելի էր, բայց իրոք։ Ինչ համար վերջուկ է։ Կուտես։ Լավ է։ Աղջկա գլոսը միշտ պետք է տեղը լինի։ Նույնիսկ բնության գրկում։ Ես հասկացա, դու սկսում ես, որ բնությունը քեզ սիրի։ Խեղճ աղբերս այնտեղ սունկա հավաքում ենք, բերերի ենք անում։ Մատամցիր, ախ, փուշեր։ Տենց է էլի, տանն էլ է տենց, ինքը գնում աշխատում է, որ մենք ապրենք։ Հետո էլ կռիվ ով ան պահում, ախպեր տա սաղից պահում։ Հա, հիմա էլ էլի գնացել ենք սունկա հավաքում, մենք բերերի ենք անում։ Վարանդ։ Նայեք, չեմ կարա ուրանամ, всё же տվել է, ես ջուր եմ խմում։ Համով, համով։ Ապրես Աննա մուլա։ Սունկ։ Լավ, Ան, արի ճիշտը ասա, ինձ ինչքան ես սիրում։ Աշխարհի չափ։ Ես է քեզ։ Ինչ։ Հա։ Դե սպասի, մենք էլ ենք գալիս։ Հələ ինչ ոտնահետքեր ես հաստատ, գայլի ոտնահետքեր։ Հենա, հենա գայլ, հենա, Դինոզավր, հենա, դինոզավր հենա։ Հենա։ Իրանք էր առաջինը։ Սունկ հավաքելու ամենակարևոր պատճառներից մեկը իմ մոտ այնա, որ ուղղակի հավես զբոսնում ես բնության գրկում, այս էմոցիաները ուրիշ ոչ մի բանից չես կարողանում ստանաս ու այդ պայն որ գտնում ես, իմ համար իրոք ոնց որ ինչ-որ գանձ գտնեմ, տենց զգացողություն է։ Չեմ ասա, դաշտի միակ գանձը դու ես։ Տվեք իմ գանձին։ Ան, արի մի հատ Էֆելյանի մոտ կանգնի, քեզ նկարեմ։ La bohème, la bohème, je n'ai que de peur d'attirer son La bohème, la bohème. Խնդրում եմ, մի հատ էս ալաման անջատեք։ Ne me quittez pas, ne me quittez pas։ Բայց լուրջ են ուր ա հասե ախպերս։ Հələ ուր ա։ Դաժե չի երևում։ Հենա, հենա։ Քարի վրա։ Ախպեր սնկի շատ լուրջ ա վերաբերվում։ Նայ, լիճ։ Ուր ա։ Հենա։ Վազի, Ան, թռի։ Տոպրակդ։ Վայ, տոպրակը։ Թռի մեջ, Ան։ Նա այս տոպրակը բռնի մտնեմ։ Գցի, գցի։ Swim, swim։ Պետք է աստեղ BTS-ի տրենդ անենք։ Հաստատ ամենատարբերվողը կլինեի։ Ջրի մեջ բայց պետք է անեի իրան։ Հենց ջրի ներսում Հա, սուի, սուի։ Ու լողալ։ Թռնենք։ Վի նման թռնենք մեջ։ Կողմնորոշվում ենք ոնց ենք ստեղից հետ գնում տուն։ Մենք պետք է հիմա իրար հետ բարի շենք, որ կարողանանք գոյատևենք։ Բարի շենք, Բարի շենք, բարի շենք, 1000 տարի չկռվենք։ Այ, ասում ես բարի շենք խփում ես։ Էսի արդեն ջունգլիներ ենք հասել։ Ոյ։ Դու սապոկով ես, է։ Օձը որ քեզ կծի բան չի լինի, բա ես։ Օպերատորս արդեն այնքան է հոգնել, արդեն հրաժարվում է նկարելուց, ես եմ նկարում։ Մարից ուզում ենք ճանապարհը գտնենք հետ գնալու, սար ենք բարձրանում արդեն հևալով։ Ես իմ հետևորդների համար ամեն ինչ կանեմ, նույնիսկ այս պայմաններում կնկարեմ։ Դուք չմոռանաք անպայման բաժանորդագրվել իմ ալիքին, որ բաց չթողնեք իմ այս արկածային ու գուժական բոլոր վլոգները։ Այ մեռա։ Ոչի վրա չես կարում կանգնես։ Երեխա ունես, գնա երեխա պա, ինչ ես Աննայի խելքին ընկնում։ Հա, ինչքան մենք հավաքեցինք սունկ վերջնական, էս իմ տոպրակներ, այս աղբորս տոպրակներ։ Նա նայեք էս մեծերը։ Էս է աղբորս տոպրակն է։ Հա, հա, դու հաղթեցիր։ Ինչ է։ Ջուր, մամ, ջուր, գալստուկ, գալստուկ եմ ուզում։ Ուզում ես ետ դեպ գնա։ Հասանք տուն։ Այ 20 ժամ հետո եկանք տուն։ Վայ, ինչ լավ ա տուն գալը։ Կարմիր թշերդ։ Շոկա։ Հասել ենք տուն, աղբերս մեզ սառը գարեջուր ա հյուրասիրում։ Իմանանք շուտ կգնանք սունկ հավաքելու։ Ջին-ջին։ Օխ, ոնց ծարավ եմ։ Խմում եմ իմ հետևորդների կենացը։ Արի Бруденшаֆտ խմենք։ Ահա։ Սունկա։